Լիլիթ Գալստյան, ընդամենը օրեր անց ճշնամին կհասնի արդեն Շուշիի խազանչեցած ամենափրկիչ եկեղեցուն դադիվանքին եւ ամարասին։ Ինչպես ենք մենք մշակութային ժառանգության հետ վարվելու, հա, թողնելով ճշնամ։ Գիտեք, դուք ինձ հարց եք տալիս, հարցի ձևակերպման մեջ հաշտվածություն կա։ Նախ այս միտինգը եւ իմ ներկայությունը եւ այն բոլոր քաղաքական ուժերի եւ այս հասարակության ներկայությունը այստեղ մի բանի մասին է վկայում, որ մենք չենք հաշտվում եւ հանդուրժում Շուշին, դադիվանքը, մեր հայրենի եզերքը Թուրքին տալու հայրենազրկումից, հայրենազրկում կամ ցեղասպանություն որևէ տարբերություն չկա։ Նախ եւ առաջ կուզենայի հաստատենք, որ ես եւ այս քաղաքական ուժերը եւ հայ ժողովուրդը չի կարող հաշտվել հայրենազրկումի հետ։ Իսկ ինչ վերաբերում է մշակութային ժառանգությունը մեր ինքնության մի մասն է։ Ես ինչպես իմ Արյունից չեմ բաժանվում, այդպես էլ իմ ժառանգությունից չեմ բաժանվում։ Եվ նախ պիտի մենք ամեն ինչը անենք չեղարկելու, նախ իրավական գործընթացի մեջ դնելու այդ պայմանագիր հայտարարություն, չգիտեմ ինչ որ այն դավաճանական ազգադավ պայմանագիրը, որ փաթաթվեց հայ ժողովրդի վզին, ընդ որում ընդհացակարգային խայտառակ բաներով, սխալները, որովհետև այն ոչ ազգային ժողովով, ոչ համանդրական դատարանով, ոչ կառավարությունով, եւ ցասում է մի մարդ, Նիկոլ Փաշինյան կոչեցալը, որը 3 տարի շարունակ բոլորին մոլորեցնում էր, որ բոլորը 3 միլիոն վարչապետ են, եւ բոլորի անունից է հանդես գալիս, եւ ինքը որը որոշում չի կայացնի, որի հետ համաձայն չի այ ժողովուրդը, պարզվեց, որ ինքը դավադիր մեր թիկունքում պայմանագրերը ստորագրում եւ մշակում, եւ բայց ամենաողբերգականը, ամենադավաճանականը, ամենացավալին հենց նա է, որ ըստ էության ամսի 10-ից հոկտեմբերի 10-ից մշակում է մի փաստաթուղթ, որտեղ եւ ինքը շարունակում է խոսել ցավոտ զիջումների մասին, իսկ իմ եղբայրները, մեր հարազատները, մեր որդիները բանակում դառնում են մսաղացի բաժին են դառնում։ Սրանից մեծ դավադրություն կարող եք պատկերացնել։ Գինգալսյան, դավադրություն է, դավաճանություն մեր ազգային շահերին։ Գինգալսյան, դուք բազմաթիվ անգամ եք այս հրապարակում եղել ցույցերի, սա ձեզ ո՞ր միտինգն է հիշեցնում, 88-ի շարժման, թե որևէ կերպ կարող են քանակ։ Գիտեք, այն ամենայնիվ կուզենայի 88-ի հետ առնչություններ տեսնել, որովհետև 88-ը էլի ինքնության զարթոնք էր, արժանապատվության զարթոնք էր։ Այո, մենք քաղաքական պայքար մղել ենք այս 30 տարիների, բայց ոչ այս բովանդակությամբ։ Այս բովանդակությամբ սա ինձ հիշեցնում է Սունգայիթից եկածներին, Բաքվից եկածներին, այսօր հազարավոր Արցախցիներ, մեր հայրենակիցներ փողոցներում են, ինչ աչքերով ենք նայելու նրանց, ինչ հայացքով ենք նայելու նրանց աչքերին։ Մենք չկարողացանք պահել մեր արժանապատվությունը դարերով, առաջին անգամ եմ ես հիշում երևի առաջին հանրապետությունից հետո, երբ որ մենք կարողացանք 600-ամյա բացակայությունից հետո մեր ձեռքբերում ունենալ Շուշին, մեր ազատագրության սիմվոլն էր, մեր լինելության սիմվոլն էր, եւ այսքան հեշտ բաժանվում են մեր հաղթանակից, մեր արժանապատվությունից, մեր լինելությունից, սա դավաճանությունը հայ ժողովրդի թեկունքում։ Գինգալստյան, մենք հիմա պատժելու ենք դավաճաններին հող հանձնելու համար, թե ամեն դեպքում ամեն ինչ կորսված չէ եւ հնարավոր է հայրենիքի մի մասը հետ վերադարձնել։ Ես այնուամենայնիվ գտնում եմ եւ համոզված եմ, որ ամեն ինչ կորած չի։ Այս ժողովուրդը պահանջատել է, այս ժողովուրդը եւ այն քաղաքական ուժերը, ովքեր բարձր քաղաքացիական, քաղաքական, ազգային, պետական գիտակցում ունեն, եւ ես վստահ եմ, որ մեր շարքերը գնալով ընթարցակվելու են, բոլորը լինելու են այստեղ, եւ սա իշխանության պայքար չի։ Ես հստակ ուզում եմ ուղերձը, որ գնա այս ուղերձը, սա իշխանության համար պայքար չի։ Այս իշխանությունը դավաճանեց մեր ազգային շահը, մեր արժանապատվությունը, մեր հաղթանակը, մեր լինելությունը, մեր ինքնությունը։ Մենք իշխանության համար պայքար չենք մղում։ Սա պայքար է մեր արժանապատվության եւ պետականության լինելության համար, որովհետեւ ես բոլորը միանշանակ ապացուցելու կարիք չկա։ Արցախը Հայաստանի թիկունքն է։ Չկա Արցախ վաղել նույն Թուրքը, Էրդողան, Ալիև, Թուրքը, տարբեր պետություններ, մեկ ազ, մեկ նպատակ։ Վաղը Թուրքը հասնելու է Սևան։ Մենք պարտկենք մեր սերունդների առաջ եւ պարտկենք այն տղաներին, հազարավոր զոհվածների, խեղվածների համար, ովքեր գնացել էին հայրենիք պահելու իրաթիկուքում, այստեղ դավաճանաբար անի բանալիներ ներ հանձնվում։